Ողջույն ձեզ, սիրելի հեռուստադիտող բարեկամներ։ Մենք բազմիցս խոսել ենք Պակի մասին, եւ քանի որ մոտենում է արդեն Մեծի Պաուտ շրջանը, մենք ուզում ենք խոսել 40-րդ Պակի մասին, որը սկսում է բուն բարեկենդանով, եւ ուզում ենք նաեւ բացատրել բուն բարեկենդանի նշանակությունն ու կարեւորությունը։ Ուրեմն խնդրում ենք ասում, որպեսզի մեզ իմաստություն տա որոշ չափով ներկայացնել մեր ժողովրդին 40-րդ Պակի կարևորության մասին։ Մարդը երկակի բնություն ունի, մարմնավոր եւ հոգեվոր, եւ մարմնավորը հաճախ է ենթարկվում կերակրի հարգադրանքին։ Միշտ մեզ Պակի օրերին բազմանում է հոգեվոր կերակուրը, որպեսզի հոգին չմեռնի։ Արդ այս Պակը Սուրբ 40-րդ Պակի ասում, որովհետև բուն բարեկենդանից մինչև 6-րդ շաբաթվա ուրբաթ օրը 40 օր է, որը Ղազարոսի հարության օրն է։ Սա հույժ խորհրդավոր օր է, քանզի, ինչպես ասում են իմաստունները, Տերն Ադամին արարումից 40 օր հետո միայն դրեց դրախտում, և մեզ պահքը պահողներից հարությունը տալու Ղազարոսի օրինակով և ծաղկազարդի տոնին ներս է տանելու եկեղեցի։ Նախ դե շատ ենք խոսել այս Պակի մասին, բացադրել ենք, բայց որոշ անդրադարձ եմ ուզում կատարել։ Պակ բառը ինչ նշանակում է? Պահել, հեռու մնալ այն կերակուրներից, որոնք մարմնի ցանկություններն են շարժում, այսինքն պահել այն բոլոր կենդանական կերակուրներից, որոնք մարմնին զորացնում են և պատճառ են դառնում մեղք գործելու և հոգին տկարացնելու։ Ուրեմն բուն բարեկենդանը, որը սկսում է, կոչում է բուն բարեկենդանը բարի կենդանություն, այսինքն մենք հնարավորություն ենք ստանում այս 40-րդ Պասի շրջանում ստանալ բարի կենդանությունը, քանի որ Պակը տրվել էր հենց առաջին պատվիրաններ, որը տրվել էր դրախտում, և Պակի պատճառով է, որ մահը մտավ աշխարհ, և նույն Պակը պահելով է, որ մենք պետք է ստանանք կենդանություն, բարի կենդանություն։ Նախ ասենք, որ արդեն մենք ապրում ենք այնպիսի աշխարհում, այնպիսի ժամանակներում, որ արդեն մարդը իրեն բանականությունից շատ-շատերը արդեն իջել, հավասարվել են անասունների, թողիզներ են, որ այսպես եմ խոսում, որովհետև շատ-շատ մարդիկ այսօր միայն կյանքը պատկերացնում են ուտել խմելով, հաճույքները վայելով, որը մարդկանց արդեն տանում է դեպի անասնական իմացության, անասնական գաղափարի, և այս մարդը չի կարող դառնալ աստվածահաճո, քանի որ բազմից եմ ասել, մենք ունենք և կենդանական մասը, և ունենք հոգևորը, յուրաքանչյուր ոք, ով ուզում է Աստծուն հաճելի դառնալ, պետք է այս կյանքում ապրի հոգով, մարմինը ճնշելով, պետք է իրեն չափի մեջ մնա, որպեսզի կարողանա հոգևոր կյանքով ապրել և դառնալ աստվածահաճո։ Եվ այս օրերին շատ կարևոր է, որպեսզի նման մարդիկ և ընդհանրապես յուրաքանչյուր մարդ իմանա Պասի կարևորության մասին, Պաս պահելով կարողանա դառնալ հոգևոր, հոգու իմացական աշխարհով մարդ և դառնա աստվածահաճո մարդ։ Այդ իսկ պատճառով այսօր մենք ուզում ենք որոշ մանրամասնություններ խոսել Պասի կարևորության մասին, հատկապես այս մեծ 40-օրյա Պակի մասին։ Նախ, ինչպես ես ասացի, առաջի պատվիրանն էր, որ տրվեց Ադամին։ Աստված, որ Ադամին ստեղծեց, դրեց Եդեմական դրախտում, ինչ ասաց? Դրախտի բոլոր վայելքները կվայելեք, բայց դրախտի մեջտեղի գիտության, բարվո և չարի ծառից չուտեք, որ օրը կերակ կմահանաք, այսինքն հենց առաջի պատվիրանը դրախտում տրվեց, դա Պակն էր, և քանի որ չարը թափված հրեշտակները նախանձից, գիտենալով, որ իրենց տեղն են լրացնում ադամական սերունդը, պատվիրանազանց են անում Ադամին և Եվային օձի միջոցով, այսինքն ուտել են տալիս ծառից և ընկնում են տիրոջ անեսքի տակ, և Տեր ինչ է ասում? Հողեիր և հող դառնաս, այսինքն Պասը չպահելով մայի արժանացան, դրախտից արտաքսեցին այս երկիրը, որ մենք այժմ գտնվում ենք, որովհետև Աստվածաշնչով սա կենդանիների հատվածն էր, այստեղ էին ապրում կենդանիներ, և երկիրն էլ անիծվեց, քանի որ մեր Ադամի մարմինը երկրից էր վերցրած, և այդպես մենք արտաքսվեցինք, Պասը չպահելով ընկանք այս ցավալի աշխարհ, և ինչպես որ բոլորս տարապում ենք, բայց Քրիստոս տիրոջ հույսով ուրախ ենք, որ եկել է, փրկել է մարդկությանը, և մենք բոլորս մեր հատուցումը ստանալու ենք երկրորդ գալստյանը, և փառք տիրոջը ուղղակի մեզանից մնում է, Տերը ուզում է, որ մենք պահենք պատվիրանները, հատկապես Պասի մասին մենք ճիշտ գաղափար ունենանք,
կարևոր ձևով մենք հասկանանք, որ պակը շատ կարևոր եւ ընդունել Աստծու մոտ։ Ինչու՞։ Որովհետեւ ինչպես ասացի, առաջի պատվիրաններ չպահեցինք, անհնազանդ գտնվեցինք Տիրոջ նկատմամբ, եւ այսօր ովքեր որ պակը հարգում են, սիրում են եւ իրենց չափով պահում են, ցույց են տալիս իրենց հնազանդությունը, թե ինչպես որ Ադամը անհնազանդ գտնվեց, ապա մենք Քրիստոս Տիրոջով հնազանդվում ենք եւ հաշտությունը կնքվում մեր եւ Աստծո միջեւ։ Եվ ասեմ, որ հենց առաջինն է Ենովքը, իմանալով Ադամից, թե դրախտից արտաքսվելու պատճառը պակն է, ինչ արեց, այգի տնգեց, 200 տարի չկերավ այգուց, պաս պահեց, եւ 200 տարի եւ երկինք չնայեց, այդպես ուխտ էր արել իրեն մեջ, եւ Տիրոջ հաճելի թված, եւ այսօր երկնքում է ֆիզիկապես։ Նույնպես Եղիա Մարգարեն պահեց այս 40-օրյա պակը եւ նույնպես երկինք բարձացավ։ Մովսես Մարգարեն 40 օր պահեց եւ ստացավ Տիրոջ պատվիրանները։ Հայրապրամը 40 օր պահեց եւ Տիրոջը հյուրընկալեց իրեն տան մեջ։ Տեսնում եք, այսպես կարելի է շարադրել պակի, որ այս բոլոր նահապետները, Մարգարեները պահել են այս 40-օրյա պակը, եւ 40 թիվը շատ-շատ խորուրդներ ունի, կաշխատենք հաղորդման ընթացքում նաեւ որոշ անդրադարձ կատարել 40-ի կարևորության մասին։ Քրիստոս 40-օրյա պահքը տվեց մեր հողաթավալ հոգու եւ մարմնի համար։ Եվ փոխանակ դրախտի Քրիստոսի խաչելության մտնում ենք եկեղեցի, որը երկինք է երկրի վրա։ Նոյի օրերին ջրհեղեղի ժամանակ 40 օր անձրև եկավ։ Եթե մարդիկ ապաշխարեին, ապա չէր լինի 40-օրյա անձրևը։ Ջրերի 40 օր հորդելը օրինակն է 40-օրյա պահքի։ Աբրահամը 40 օր ու 40 գիշեր պահեց, որովհետև ուխտեց ոչինչ չուտել առանց հյուրերի, քանի որ ողորմած էր, եւ դրանով եղավ Աստծուն հաճելի եւ արդարների հայր։ Մովսեսը 40 օր գիշեր ու ցերեկ պահեց եւ արժանացավ Աստծո տեսությանը եւ երկու քարեղեն տախտակներին։ Պահքին պետք է պատրաստվել սրբությամբ, ուրախությամբ, եւ Տերը ինքն է ասում՝ բուն բարեկենդանություն, այսինքն այն մահը, որ մենք ժառանգեցինք Ադամից չպահելով, Քրիստոս Տիրոջով ստանում ենք բարի կենդանություն։ Եվ մեր պապերը ասեն, որ առաջներում բուն բարեկենդանը տոնել են զատիկի պես, որովհետև բուն բարեկենդանը դա ուրախության օր է, որովհետև մենք ստանում ենք հնարավորություն մեր ամբողջ տարվա կատարած մեղքերի վճարել, հատուցել, այսինքն ճնշելով որոշ չափով մեր մարմինը, նաև մեր միտքը, ողորմություններ տալով, մենք կարողանում ենք ազատվել մեր ամբողջ տարվա պարտքերից։ Տեսեք, թե ինչպիսի հնարավորություն է տվել Աստված մեզ։ Այդ իսկ պատճառով մեր պապերը զատիկի պես տոնել են բուն բարեկենդանը եւ հաջորդ օրվանից մտել են պակի մեջ, եւ նույնպես զատիկի օրը բուն բարեկենդանի պես տոնել են։ Այսինքն, սա մեծ ուրախություն է։ Ճիշտ է, մենք ասում ենք, մտնում ենք ապաշխարության շրջան, պետք է ապաշխարենք, մեր մեղքերը հատուցենք, բայց միևնույն հերթին սա մեծ ուրախություն է։ Դա Աստված, որ մեր ժողովուրդը բուն բարեկենդանը կարողանան մեծ շուքով ուրախությամբ տոնել, որպեսզի զատիկն էլ նույնպես դիմավորեն եւ իրենց խիղճը հանգիստ կարողանան իրենց մնացյալ կյանքը։ Եւ յուրաքանչյուր պակ պահելուց հետո է, սիրելի ժողովուրդ ջան, որ մարդու վրա շնորներ է գալիս։ Աստծո հետ մենք հաշտ ենք լինում եւ ամբողջ տարին ավելանում է մեր շնորները, եւ հաջորդ տարին մենք այդ չափով մեղքերի մեջ չենք մտնում, ավելի աստվածային ենք ապրում, ավելի հոգեոր կյանքով ենք ապրում, այսինքն գնալով մենք նմանվում ենք հրեշտակներին։ Հակառակ դեպքում, սիրելի ժողովուրդ, եթե մենք զուտ մտածենք ուտել խմելու մասին, աղոտ կմոռանանք, ողորմություն տալը մոռանանք, մենք կհավասարվենք շատ ներեղությանով խատում անասունների, որոնք ասենք չունեն բանականություն։ Մարդը դառնում է արդեն ոչ բանական, անասուն, այսինքն անուս, այսինքն դառնում ենք, նմանվում ենք անասունի, եւ ոչ մեկ բանով, ոչ մարդկանց ենք հաճելի լինում, ոչ մենք մեզ կարող ենք հաճելի լինել, ոչ էլ Աստծուն, եւ ընդհանրապես մարդկությանը պիտանի չեն կարող լինելու։ Ես բազմիցս ասել եմ նաեւ Պողոս Առաքյալի խոսքերը։ Ինչ է ասում Պողոս Առաքյալը, որ որքան որ մեր արտաքին մարդը նվազում է, տկարանում է, այդքան մեր ներքին մարդը հզորանում է։ Մենք երկու մարդ ենք, եւ մարմնապես եւ հոգեպես, եւ այս կռիվը ծնված օրվանից մեր մեջ դարած է։ Ուղղակի մենք պետք է կարողանանք պատերազմ այնպեսի վարել, որ մեր արտաքին մարդը չափի մեջ մնա, որպեսի հզորանա մեր ներքին մարդը, հոգեոր մարդը։ Այս դեպքում է, որ մարդը կարող է հաճելի դառնալ, դառնալ Աստվածային,
եւ իրեն բոլոր խնդրանքներն էլ Աստված կլսի եւ կկատարի։ Ուրեմն տեսեք թե որքան կարեւոր է պահքի պահելը եւ որքան մենք պետք է զգուշորեն մոտենանք, սրբության մոտենանք եւ կարողանանք այս 40 օրերը գումարած ավակ շաբաթը, որը միասին կազմում է 48-49 օր, մենք դիմավորենք Սուրբ Զատիկը ուրախությամբ։ Հավատացեք այն բոլոր մարդիկ, ովքեր որ սրբության պահում են, Զատիկը մեծ ուրախությամբ են տոնում, մեծ ուրախությամբ։ Եվ պահքի մասին էլ ասեմ, որ չափեր է դրած, չափ կա, մարդը կարող է պահել իրեն կարողության չափով, ոչ ոք չի ստիպում, կամ ընդհանրապես ոչ մեկը Սուրբ Գիտնը չի ստիպում, ուղղակի յուրաքանչյուր մարդ պետք է գիտակցի եւ ինքը պահի։ Եվ այդ օրինակը տալիս է մեզ նաեւ ներսես շնորհալին, ինչ է ասում, վերելով տիրոջ օրինակը, որ Տերը 40 օր պահեց եւ հետո փորձվեց Սատանայից, եւ ինչ ասում, ով աստվածային բնություն, եթե դու պահեցիր այդ պահքը, որ կարիքը չունեիր, որքան առավել մեկ մարդկային ցեղս, որ տկարությամբ, մեր տկար բնությամբ մեջ մենք ավելի շատ կարիք ունենք պահելու։ Տերը ինքը պահելով օրինակ ցույց տվեց մեզ, Տերոջ պահելը նաև ունի իրեն խորհուրդը, ինչու համար, որովհետև Ադամին, որ Աստված հողից ստեղծեց, 40 օր հետո դրեց դրախտում, եւ դրախտում պայման էր դրել Ադամին, եթե 40 օր պատվիրանը պահեր, ապա անպայման կտեղափոխվեր երկնքի արքայություն։ Եվ Ադամը չկարողացավ, պատվիրանը զանց արավ եւ երկնքի արքայությունը չժառանգեց։ Բայց Տերը եկավ որպես երկրորդ Ադամ, պահեց 40 օրը, հաղթեց Սատանային, որից հետո Սուրբ Հոգին իջավ, որից հետո հրեշտակները սկսեցին սպասավորել մեր Տիրոջը։ Նույնպես բոլոր սուրբերի, նույնպես այն մարդկանց, ովքեր կարողանում են այս պատերազմը վարել, թե հրեշտակները սկսում են իրենց սպասավորել եւ ծառայել, որովհետեւ Պասը նույնպես պատերազմ է, մենք կռիվ ենք տալիս մարմնի դեմ, ցանկությունների դեմ, մեր խշմտանքի դեմ, այսինքն մենք սկսում ենք մեզ դաստիրակել, ճնշել եւ կամաց-կամաց Տիրոջ հաճելի դառնալով։ Եթե մենք այս չուզենանք մեզ որոշ չափով տանջել, ապա չչարչարվել, ապա Քրիստոսի փառքին չենք կարող մասնակից լինել, որովհետեւ Տեր ինքն է ասում, ովքեր որ Քրիստոս Տիրոջ չարչարանքներին մասնակից են լինում, նաև մասնակից կլինեն Տիրոջ հետ փառավորվելու։ Այս գիտակցությամբ էր, որ յուրաքանչյուր սուրբ, յուրաքանչյուր մարգարե, սիրելի ժողովուրդ, յուրաքանչյուր նահապետ, յուրաքանչյուր արդար մարդ նեղություններից երբեք չփախավ եւ իրեն նեղություններով կարողացավ բռնել նեղ դուռը, որը Տերն է ասում, մտեք նեղ դռնով, նեղություններով իրենց չափի մեջ այս աշխարհում քայլեցին հոգով եւ այդ արժանացան Տիրոջ մեծ փառքին։ Սուրբ հայրերն ասում են. Մովսեսը 40 ցերեկ եւ 40 գիշեր պահեց ու Տիրոջին ծորենք ստացավ։ Սա նշանակում է, որ նրանք, ովքեր սրբությամբ կպահեն 40 օրերը, կընդունեն Տիրոջ օրենքն ու պատվիրանները։ Սուրբ հայրերն ասում են, որ Իսրայելի ժողովուրդը 40 տարի անապատում սպասելուց հետո միայն հասան խոստացված երկիրը։ Սա խորհրդանշում է, որ քրիստոնյա ժողովուրդը, եթե 40 օրը սրբությամբ պահեն եւ երկրպագեն Աստծուն, կարժանանան երկրային դրախտին, վերին Երուսաղեմին։ Այսպես է օրհնված եւ սրբացված 40-որդաց պակը Աստծուց եւ մարգարեներից։ Եվ այսպես կարելի է շատ բաներ խոսել պահքի մասին։ Ուղղակի ասեմ, որ այսօր երբեմն պահողներին մեղադրում են, մեկն ասում է կարող ես պահես, մեկը չպահես, մեկն ասում է, չգիտեմ, մարդկանց ցույց, մարդկանց համար էս պահում, եւ տարբեր զրուցներ կան։ Նախ մի անդրադարձ կատարեմ, ասենք հիմնականում աղանդավորները իրենք չեն պահում այս մեծ պահքը, ընդհանրապես պասին դեմ են, եւ մենք իրենց խնդիրն է, ուղղակի պետք չէ որ Աստծո դեմ գնալ եւ պահողներին հանդիմանել, ասել թե չեն պահում են, կեղծավորությամբ են պահում, կամ կարևոր չէ, ավետարանում ասում է ուտողը չուտողի վրա թող չխոսա, չուտողը ուտողի վրա, այո, այս խոսքերը, որ ասում է Տերը, այսինքն պահողը երբեք չի դադում չպահողին, մեզ խոնարհությունը սովորեցնում Տերը, որ եթե դու պահում ես, պահիր, եթե մեկը չի պահում, ինքը պետք է պատասխան տա։ Մենք երբեք ոչ մեկի վրա չենք խոսում, թե սա ինչու չպահեց, ուղղակի չպահողներն էլ թող չդադեն պահողներին, սա այս է խնդիրը, յուրաքանչյուր օկ ինքը պետք է պատասխան տա։ Բայց ես հստակ ասում եմ ձեզ Սուրբ գրերով, սիրելի ժողովուրդ, որ պահողները մեզ վարձք են ստանալու եւ այս աշխարհում եւ անդերցալ աշխարհում եւ շատ թեգուս պատերազմներում, բոլոր չարի այդ պատերազմներում, թե հոգեոր թե մարմնավոր, հավատացեք Տերը օգնում է
ու ավելի կողնի, եթե մարդը կարողանա սրբությամբ պայել այս բոլոր պակերը։ Նաև ասեմ, որ նույնիսկ Դավիթ Մարգարեին ծաղրում էին, Դավիթ Մարգարեին սաղմոսների մեջ ինքն է խոսում, որ ես ուղղակի կարդամ Դավիթ Մարգարեի խոսքերը, որ բոլորս էլ պետք է հասկանանք, որ միշտ էլ կլինեն նախատողներ, ծիծաղողներ, բոլոր տեսակի մարդիկ, բայց յուրաքանչյուրը հիշեք, որ բոլոր դեպքերում պաշտպանող Աստուն հաճելի մարդ է, որովհետև նորից եմ կրկնում, Ադամը չպահեց, անհնազանդ գտնվեց, մենք պահելով հնազանդ ենք գտնվում մեր չափի մեջ և դառնում ենք տիրոջ հաճելի։ Ուրեմն Դավիթ Մարգարեին ինչ է ասում, Սաղմոս 68 գլուխ 11-րդ համար, ասում է, ծոմապահությամբ խոնարեցրի ինձ, և դա ինձ համար նախատինք եղավ, քուրձն ինձ հագուստ դարձրիր, և նրանց համար ծաղրուծանակի առարկա եղա, ինչ չարախոսում էին դրան նստողները, գինի խմողները ծաղրում էին ինձ։ Սիրելի ժողովուրդ, եթե Դավիթ թագավորի պես, Դավիթ Մարգարեի պես մարդուն է նախատել ոչինչ չարժողները, ապա մեզ պես սովորական մարդկանց փոքր մարդ, մենք որ Դավիթ Մարգարեի ոտքերի փոշին սրբելու իրավունք չունենք, ապա մեր բնական է բոլորիս վրա էլ խոսելու են, բայց տիրոջն է հաճելի սա, Տերը ձեզ կզորացնի և դու կդառնաք տիրոջ հաճելի մարդ, և ասեմ, որ շատ-շատ մարդիկ էլ նաև կուրախանան, մենք միայն այս կողմը չենք վերցնում, նայք վերցնում ենք, որ շատ շատերին հաճել է, շատերը խոնարհվում են պաշտպանողներին, ուրախանում են, իրենք օրինակ են վերցնում։ Եվ ասպես, եթե ես ուզենամ մանդրացնել, ուղղակի մի երկու խոսք ասեմ, որ ասում են աղանդավորները բերում են հետևյալ օրինակը, թե ինչ է, որ մտնում է, դա չի պղծում մարդին, ինչ է, որ ելնում է, և ասում են, տես, ուտելով չէ, ինչ ուզում ես, կուտես, դա չի պղծում մարդուն, այսինքն կարևոր չէ, ուտել չուտելով չի որոշվում։ Մենք հասկանում ենք, կարող է մեկը չուտող լինի, բայց նախան սիրտ ունենա, մեկն էլ ուտող լինի, բայց նախան սիրտ չունենա, սա առանձին խնդիր է, ավետարանը սրա մասին չի խոսում, ուղղակի ավետարանը մեր հայրեր ասում են, որ ոչ թե պետք է խոսքը նայել, այլ հոգին հասկանալ, դա որ ասում է ուտելով չի պղծվում, խոսքը նկատի ունի, այստեղ ավետարանը անլված ձեռքերով, այսինքն մարդը եկել է տուն, ձեռքերը չի լվացել և կերել է, դրանով ոչ մի բան չի պղծվում, բայց ավետարանը չի ուզում ասել, որ շունկ էր, կատուկ էր, մուկ էր, ինչ-որ պատահում էք էր, ոչ, ուղղակի նման մարդիկ ասում են, թե կարևոր չէ, ինչ ուզում ես կեր, ամեն ինչ Քրիստոսով սրբված է, ես նույն մարդկանց հազար անգամ ասել եմ, այդ դեպքում ինչու դուք չեք տանում մուկը, կամ շունը մատաղանում տիրոջը, որովհետև անսուրբ են, ինչ որ Մովսես Մարգարեին սուրբ է համարել, խոսքը դրանց մասին է, ոչ թե ինչ որ մտնում է չի պղծում, ամեն ինչ կարելի ուտել, ոչ, սիրելի ժողովուրդ, ուղղակի մոլորության մեջ ենք ծում, մենք ունենք Մովսես Մարգարեի գրքի մեջ սուրբ և անսուրբ կենդանիներ, տեսեք մենք մատաղ ենք մատուցում, միան սուրբ կենդանիներն ենք մատուցում, օրհնում, ուրեմն խոսքը վերաբերվում է այստեղ սուրբ և անսուրբի մասին, նաև իսկ ուտելը անլված երկերով ուտելու մասին, ուրեմն մենք պետք է սուրբն ու անսուրբը իրենից զանազանենք, չխառնենք իրեր, ասենք ինչ որ պատահում է ուտենք, և շատ միշտ օրինակ են բերում Պետրոս Առաքյալի տեսիլքը, որ երկնքից ցույց է տալիս սուրբ և անսուրբ կենդանիներ, և Պետրոս Առաքյալին ասում է, բարձրացիր և կեր, Պետրոս Առաքյալին ինչ ասում, ասում է, Տեր, ես մանկուց անսուրբ բաներ չեմ կերել, այս հատվածը վերցնում են և ասում են, տեսեք, ամենի սրբված է, բայց շարունակությունը չեն կարդում, շարունակությունը շատ մեծ գեղեցիկ ցույց է տալիս հենց ավետարանում, նաև մեր սուրբ հայրեր ասում են, որ այստեղ սուրբ ու անսուրբը վերաբերվում է հեթանոսներին, քանի որ հրեա ազգի համար նրանք երբեք չէին ընդունում հեթանոսներին, ոչ մեկին չէին մոտենում, և անմիջապես տեսիսկին մասին էր խորում Պետրոս Առաքյալ, ուղղակի ես չեմ ուզում ընթերցեմ ավետարանից, դուք կընթերցեք և կտեսնեք իմ ասած խոսքերը, որ ասում է Պետրոս Առաքյալը խորում էր տեսիլքի մասին, և այդ ժամանակ Կուրնելիոսն է գալիս, որ հրեա ազգի կողմից ճանաչված էր որպես ողորմած բարի մարդ, բայց հեթանոս էր, և Տերը Պետրոս Առաքյալի միջոցով հեթանոսներին հրավիրում է դեպի հոգևոր աշխարհ, դեպի Աստվածաշունչ, և Կուրնելիոսին իրեն ամբողջ ընտանիքով մկրտում է, այսինքն Պետրոս Առաքյալին ցույց է տալիս, որ արդեն հեթանոսները պետք է մտնեն նոր ուխտի մեջ, դուր է փասում հեթանոս աշխարհի համար, այս սրա մասին է տեսիլքը, հեթանոսներին է, այստեղ անսուրբ հեթանոսներն են, իսկ այսօր որ գրամոլ մարդիկ, աղանդավորները շատ իրենց ցանկացած մեկնաբանությամբ մեկնաբանում են, թե տեսեք Պետրոս Առաքյալին ասավ ինչ ուզում ես կեր, ուրեմն պետք չէ
սիրելի աղանդավորներ, սիրելի այն մարդիկ, ովքեր որ Սուրբ Գիրքը չեք ուզում ընդունել ուղղափառ վարդապետությամբ, պետք չէ Սուրբն ու անսուրբը խառնել իրար եւ մարդկան սխալ ճանապարհը։ Թող մար Սուրբ մարդիկ սուրբ ապրեն, մաքուր ապրեն, ինչ կարիք կա շուն կատ ուտելու, օծ ուտելու, ինչ որ թույլ է տրված Սուրբ գրքով, Սուրբ կենդանիներով ուտեն, որպեսզի չփղծվեն։ Որքան հնարավոր է չափի մեջ մնան, պարկեշ դինեն, չափավոր ուտեն, որովհետև շատ ուտելուց շատ-շատ բաներ է դուրս գալիս։ Յուրաքանչյուր շատ ակեր մարդ, որ գրամոլ մար ժողովուրդ ջան, իրեն մեջ կա կռիվ, վերջ իրեն էներգիան պետք է թափի։ Եվ ասեմ, շատ ուտելուց Սուրբ Գիրքն ասում, շատ ճադրեն են մահացել, քիչ ուտելուց դեռ ոչ ոք չի մահացել։ Այսինքն ժողովուրդը շատ գեղեցիկ խոսք ունեն, ասում են ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ։ Ուրեմն պասը նրա համար է, սիրելի ժողովուրդ, որպեսզի մենք կարողանանք չափի մեջ մնանք, մենք կարողանանք մեզ կառավարել, որպեսզի ավելի շատ մենք ընթանանք այս կյանքում հոգևոր կյանքով, ոչ թե մարմնավոր։ Ադամն ուտելով մեղ գործեց եւ արտաքսվեց դրախտից։ Իսկ մենք մեղավոր եղանք եւ կերագրի եւ մեր գործերի պատճառով։ Ոստի եւ երկուսի համար էլ պահում ենք, որպեսզի ինչպես Քրիստոսն իր մահով փրկեց նորաստեղծներին դժոխքից եւ հրավիրեց դրախտ, նույնպես եւ մեզ ազատի մեր ծանր մեղքի զգացումներից իբրև դժոխքից, մցնի եկեղեցի եւ տա կերակուր իր մարմինն ու արյունը։ Մեր հորդորն է, եկեղեցու հորդորն է, որպեսի գոնե այս 40-50 օրվա ընթացքում ձեզ պահեք պարկեշտ, զուսպ, հայհոյանքներ չլինի ձեր բերանից, մեկդ մեկին ներող լինեք, ով ում որ նկատմամբ ասենք խշմտանք ունի, նեղեցրել է, նեղացրել է, թող գնա ներողություն խնդրի, հատուցի, նաև ինչու՞ չէ, մեր պարտքերը հատուցենք, ողորմություններ ինչ որ չենք հասցրել մեր տարում կատարելուն, նեղյալներին, աղքատներին, կարիքավորներին, մենք մեր չափով բաժին հանենք, որպեսզի լինենք հաճելի։ Եվ դա ասված, որպեսզի այս մեր եկեղեցու վարդապետությունը լինի բոլոր ազգի հոգու մեջ, բոլորս միասին պահենք, սիրելի ժողովուրդ, հավատացեք, եթե մենք ազգովի կարողանանք այս 50 օրերը պարկեշտ կյանքով ապրել, նաև մեր մնացյալ կյանքը կդասավորվի պարկեշտությամբ, հավատացեք, որ մենք ինչ էլ որ խնդրենք Աստծուց, ապա մեր ազգին կդա։ Մեր այս բոլոր հարցերը, որ մենք միշտ աղաղակում ենք, այս բոլոր անառակությունները, անօրենությունները, այս հալածանքները, ինչ որ գալիս է մեր ազգին, թեգուզ մեր ազգի կողմից, այս բոլորը իջիք է դառնալու, հավատացեք, իշխանավորների սիրտը գուտ կգնի, մեծատունների սիրտը գուտ կգնի, կդառնան ողորմած, եկեղեցու կողքը կկանգնեն, նեղյալների կողքը կկանգնեն, այսինքն այս բոլոր պատվիրանները, նաև այս 40-նորդած պահի պահելուց հետո է, որ մենք բոլորս իրար կսիրենք։ Ուրեմն ես գտնում եմ, որ ոչ թե ես, Սուրբ եկեղեցին, Սուրբ վարդապետները շատ են կարևորում պահեցողությունը, աղոտքը, ողորմությունը, որից կախված է նաև մեր ազգի հետագա գոյատևումը եւ մեր ազգի հզորացումը։ Ուրեմն սիրելի ժողովուրդ, հավաքվենք մեր եկեղեցու շուրջ, մեզ խոնարհություն ցուցաբերենք, դառնանք հոգևոր էակներ այս կյանքում, որպեսզի Աստված մեր խոսքը լսի եւ երկնքից ողորմություն իջնի մեր ժողովրդին, եւ թող, նորից եմ կրկնում, հոգևորի իմաստով միշտ ասել եմ, եւս մեկ անգամ ուզում կրկնել, որ յուրաքանչյուր քրիստոնյա մարդ պետք է ապրի հոգևոր աշխարհով, հանդերձյալ աշխարհի գաղափարով, որովհետև քրիստոնյա մարդու համար չկա մահ հասկացողություն, քրիստոնյա մարդը ննջում է, քրիստոնյա մարդը ապրում է հանդերձյալ կյանքի հույսով, քրիստոնյա մարդը գիշեր ցերեկ մտածում է հոգու փրկության մասին, եւ այս հոգու գաղափարի իմացությունը մենք ստանում ենք պայծողություններով, եւ ասեմ, որ ուղիղ օրացույցով, մեր Սուրբ Եջմիածնի օրացույցով, ուղիղ պայծողությունը չորեքշաբթի ուրբաթ չափաթական պասերով գումարած մեկ սպակով, եւ թող այս պակով մենք ստանանք հանդերձալ կյանքի ճշմարիտ իմացությունը, որպեսզի ապրենք հանդերձալ կյանքի հույսով, այս դեպքում է, որ մենք կլինենք համբերող, ժուշկալ, մեկս մյուսի սիրող, եւ բոլորս իրար համար աղոթող կլինենք, որպեսզի բոլորս երկնքում տեսնենք փրկված, եւ բոլորս այս պակը պահենք, զատիկը տոնենք, եւ նույնպես խնդրենք Տիրոջը, որպեսի, որ ոնց որ ինչպես որ հավաքվում ենք եկեղեցում զատիկը տոնելու, նույնպես երկնքում բոլորս հավաքվենք Տիրոջ հարսանիքի, մասնակից դառնանք եւ փառավորենք Սուրբ Երրորդությանն, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։
Դեպի տաճար հաղորդաշարի ստեղծագործական խումբը իր երախտագիտությունն է հայտնում քաղաքապետ Վարդան Ղուկասյանին հաղորդաշարը հովանավորելու համար։